Այդ մարդու ընտանիքի անդամը ասում է քվեարկել Փաշինյանի օգտին, նշանակում է քվեարկել Ալիևի օգտին. Ես հարց եմ տալիս. Քոչան թոբա ասի, իրա պղեն, որտեղ այդ է պատերազմի ընթացքում, որտեղ է այդ? Թող հետաքննություն սկսվի իմ տղեն, որտեղ այվել պատերազմի ընթացքում։ Ինձ իրականում չեն ներում այդ բանը։ Իրականում ինձ գիժորյանամ եթե չեն ներում, որ ոմ ծարա, որ դու ես, ոնց քո տղեն բապատի բանակ ուղարկեր ծառայի, քո տղեն պետք է առաջնագծումը ներ, բա դա բանը չէ ստանդարտը, չպոծես մեզ բոլորից, այսինքն ինչ ես անում։ Իմ ընտանիքի դեմ ամենամեծ ամենակստմնելի բանն է, արշավն է սկսել։ Տեսեք ինչ է տեղի ունենում, պատերազմը սկսում է, ես չեմ ուզում ասել, որոշ էլիտար ներկայացուցիչներ ինձ զեկուցում են, չէ, կներեք էլի, որ ասում ես պտի ասես, էլի կիսապատը չտով ասել, ինձ բերում են տեսանյութ են տալիս, ես որ վերջ ես հրապարակվեց, թե Ստեփանակերտից ինչ մեծ ավտոմեքենաների հոսքը։ Ես իմ կնոջը ուղարկում եմ Ստեփանակերտ, ասում եմ դու գնա Ստեփանակերտ, իցույց եմ բանի, որ ուղղությում է ճիշտ ընդեից ստեղ չի, ստեղից ընդեղը, իմ կինը գնում է ռմբակոծվող քաղաքում, հետից հաճելի սարքել են, ասում է, մեր իդիոտ ով կա ասում ակներեք է, ասում է Աննա Հակոբյանը բաներ է դրել, շուչոքներ է դրել բանի տակ, զորամասերում, որ հակառակորդը թիրախը ճիշտ խոսի։ Չէ, մարդը պետք է դա հնարավոր համարի։ Եվ ամեն դեպի պատահական չի, այսա վաղը կլինի հրապարակում, միակ մեծ, մեծանուն, կամավորական ջոկատի հրամակարական կազմի ներկայացուցիչները բռնվել են Ադրբեջանի զինված ուժերին Հադրութի գրավման օպերացիային աջակցելու հարցում։ Վաղը կա երկու շաբթի օր ազգային անվտանգության ծառ։ Ես մի բան չեմ հասկանում, կամ կարող ես սխալ եմ հասկանում, ժողովուրդ ջան, եթե սխալ եմ հասկանում, բացատրեք, ինքը ռմբակոծվող ընտանիքի անդամին ուղարկել ռմբակոծվող քաղաք, ասինքը դա տենց բանը, հա, տենց պտի ուղարկեի կանարեն կզիլներ, չէ, պտի ընտանիքի սանդամներին ուղարկեի ասել, թե պատերազ մաման գնացեք մի քիչ կանարեն կզիլներ ու հանգստացեք, և դա նորմալ կնկարվեք, ասել, բա բանը, բա վարճապետի ընտանիքն է, բա պատերազ, բա թողել են կանարեն կզիլներ, տղայիս հասցին ինչ ասես, ասել, ինչ ասես, մեզ էլ են ասում, պարող ակրում տեսիք, ինչ են անում, որ ասում, մի հատ հիմար եք ասումա 1200 զինվոր ազողվել, որ Աշոտին էվակուացում են։ Ձերպակալիք նրան։ Ախեր։ Որորի ձերպակալիք նրան։ Ասեմ ձեզ, ես էդ հայտարությունը պարում Թորոսյանին ասել եմ, պան Թորոսյան, ես պտի իրավական հետևանք ունեն, հետաքրնություն ունենա, պարզմա Հայաստանի օրենսդրությունը տենց դեպքերում ունի առանձնահատկություններ, դե հայտարարությունը ճիշտ ակնհայտ սուտա, բայց հա պտի փոխենք այդ օրենքները, եւ այդ տենց խոսողներին, այդ տենց խոսող, չէ ժողովուրդ ջան, այդ եմ ասում, թող հապանձի քննություն ունի, կպարզվի տենց բանա է, վե այդ ուրիշ բան։ Ես ասում եմ իմ տղայի հետ նույն խրամաբջիջում գտնվող, սենց կող կողքի, զովել այդ տղան։ Չէ, չէ, այդ տղան, որի Հանուն ազգանուն չեմ ուզում հրապարակեմ, կա Հանուն ազգանունի գիտեմ ես, զովել է, իրանք պարկաց են էր ես ենք իրար հետ, ուսերը կպած այղել իրար, այդ տղան զովել է, Հաշուտ պանտղայիս բայն չի եղել, ես կարայի որոշեի, որ այդ ականի պայթունից իմ տղան անվտանգ մնա, ենտեղ ուրիշ պատմություններ են եղել
հետպակությունների մասին հիմա չեմ կարող խոսել։ Կամ Ստեփանակերտից հետո, երբ որ ես հայտարարություններ եմ անում եւ գնում եմ հայտարարություններ եմ անում, որ պետք է կանգնենք սարդարապատը, գինս կանանց կամավորական ջոկատա կազմում եւ գնում են Սիսանում մարտական պատրաստություն են անցնում եւ գնում են Գորիսի խրամատներում կանգնում են։ Ինչն է այստեղ վատ դավաճանություն, հա, էլի պետք է բանը սալոններում մնային, հա, պատերազմի ընթացքում, որ ճիշտ ներ։ Ասում են, ինչի՞ է ջոկատիանն է Էրատու, որտեղ Էրատու Տիգրան Մեծի թորնա հայոց թագուհինը, հայոց պետականության սիմվոլն է։ Ասում են Էրատուն վերջին թագուհինը հայոց պետականության։ Ասում են դա այն բանի սիմվոլն է, որ մենք էստաֆետը վերցնում ենք։ Այդ կիսատ թողածը պիտի վերցնենք, այս պետությունը չպիտի ընդհատվի։ Ճիշտ է, պետությունը Էրատու թագուհով ավարտվել է Արտաշեսյան հարստությունը, բայց մենք էստեղ ենք, մենք պետական ժողովուրդ ենք, եւ պետություն էս պետությունը, այն պետության շարունակությունն է։ Ինչն է սխալ։ Ինչն է սխալ։ Ողմակի նման ամենաքստամնելի իմ ընտանիքի անդամների մասին ինչ ասես ասում են, որովհետև իրանք այդպիսին են երևի, իրանք են այդպիսին, որ ուրիշի ընտանիքի մասին խոսում է, այդ նշանակում է իր ընտանիքի կուլտուրան այդպիս։ Եվ նրանք ինչ ուզում են մեզ պաշտպանել, ուզում են մեզ վախեցնել, ուզում են մեզ պաշտպանել։ Մենք կաշկանդված ենք, ժողովուրդ, չեմ ուզում թաքցնեմ, այո, ես կաշկանդված եմ։ Բայց մենք ներքին, ես եկել եմ, մեր թիմին ասեմ, ժողովուրդ, մենք ներքին մարտահրավեր չունենք։ Մեր արտաքինը, մեր մարտահրավերը արտաքին մարտահրավերն է, որովհետև այո, այն ուժը, որ